մեջի 10 տարում, ուրեմն այսինքն բերոշը 10, այլ 2700 իտալյաններով 1000 էր։ Այսինքն ավելի պակաս կան 10 տարում, իրենք հետնապարտել։ Ես կարծում եմ, որ սրանց մի մասը ճիշտ են մեր երկի երկրով, որ պետք է դրանով զավի ուղարկի ժամանները պահել են, բայց մեզ դրա մեկ երրորդ հարմարվածում պետք է կամ կեսը, որպեսզի այդ ուղենան մեքենաները, որոնք ողջունում են, որ այդ Չինը, որ տոնաները, ես որ չի լինում, որ չտեսնեմ, որ կամ Չին, կամ Սևախով, դրում են, լծնում են, եր ասում են այդ անուսարաշվերեցի ես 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 ես։ Մենք չունենք ինչեր հիմա ոստիկանություն ունենք շատուր կազրել կան, կատուրսը։ Ոնց եք մենք կործել ունենալ և պես ունենք մեկը մյուսի վրա կշելով, որոշել են, որ Մոսկվայում, որպես ես բավական ժամանակ ապրել եմ, ուրեմն կար այսպես մի քարատալով կա։ Եթե մեկությունը ես փողոցով շատ էր բիժանում, ես փողոցը խանում է։ Այսինքն արդեն մնացած փողոցների վրա ճանաչողություն ունենք։ Այսինքն խնդիր, այն որ խնդիրը մինչև հիմա սխալ են լուծել, այդ չի նշանակում, որ խնդիրը լուծել չի կարելի։